Հոգևոր և ֆիզիկական քաղցը հագեցնելու համար Դավիթն ու ես մայրաքաղաքից մոտ 30 կիլոմետր հեռու հյուրընկալվել ենք ռեժիսոր, սցենարիստ, դերասան Նարեկ Մանուչարյանին։ Արվեստի ոլորտի մարդու համար հրաշալի հանգստի վայր է ու ամենակարևորը այստեղ կարողանում ես ժամանակ առ ժամանակ լիցքաթափվել։ Անակնկալ ինձ ու մեր թիմի համար։ Ռուզան, չեմ հա, ինչ։ Հարգելի հետևորդներ, տեղեկացնեմ, որ դռնից դուրս եկավ կինս։ Ի լուր բոլոր հետաքրքրվողների։ Ես և Ռուզաննա Մանուչարյանը ազգակցական ոչ մի կապ չունենք։ Քաղցը հագեցնելու համար Նարեկը կպատրաստի մսային ինչ-որ մի բան, իսկ ես կպատրաստեմ ավելուկով ուտեստ։ Պատրաստման ուրախ գործընթաց։ Սպասում եմ, ասա։ Ես հիմա կօգնեմ, չէ, ես հեսա կօգնեմ, մի րոպե։ Քաղցած չէին սպասում։ Դիտեք, շաբաթ օրը ժամը 12-ից միայն չէին սպասում.am կայքում կամ մեր պաշտոնական YouTube-յան ալիքում։ Հաղորդման գործընկերներն են Լիա Գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин. Մառանիկ ընկերությունը։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մառանիկ։ Ասկալ White ընկերությունը իր Լեբո ապրանքանիշով։ Любимый Լիբո։